իրավական շաբաթ։ Ինչ անել, երբ չմաքրվածյան ու մերկացառույցի պատճառով դուժել եք ու անտեսանելի են կարմիր գծանշանները։ Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանի հրաժարականից հետո մասնագետները խոսում են նրա կատարած աշխատանքների մասին։ Տոնական օրերին վարորդների համար Երևանի փողոցները դարձել են դժվարանցանելի եւ անգամ վտանգավոր։ Ձնամաքրման աշխատանքների թերի լինելու պատճառով տեսանելի չէին նաեւ մայրաքաղաքի կարմիր գծերը։ Ինչ իրավունքներ ունեն քաղաքացիները, եթե մեքենան վթարի է ենթարկվել։ Ձյան կամ մերկասառույցի պատճառով հնարավոր է արդյոք փոխհատուցում ստանալ Parking City Service-ից, եթե կարմիր գծերը չեն երևում։ Եվ ամենակարևոր հարցը, արդյոք արդյունավետ է միլիոններ ծախսել հուշանվերների, տոնական միջոցառումների եւ գործողումների վրա, երբ փողոցների մաքրությունը նման ցածր մակարդակի վրա է։ Չմաքրված փողոցներ եւ մերկասառույց ճանապարհներին տոնական օրերին այս ամենին ականատես եղան վարորդները, վատ տարված աշխատանքների մասին խոսեցին նաեւ քաղաքային իշխանությունները։ Այդուհանդերձ, ինչ կարող են անել Արդները, եթե նրանց մեքենաները վնասվել են փողոցում ձյան շերտի կամ մերկասառույցների պատճառով։ Փաստաբան Լուսինե Վիրաբյանը նշում է, որ հնարավոր է նման դեպքերում փոխհատուցում ստանալ, հարկավոր է վարորդները առավել իրազեկ լինեն։ Վարորդը այդ պահին կարող է լուսանկարել, նախ երկրորդնել համապատասխան ապահովագրական ընկերության կողմից, կարելի է դա արձանագրվի։ Ճանապարհային ոստիկանությունը հենց տեղում չեմ կարծում, որ ճանապարհային ոստիկանության միջև գալը մերկասառույցը հալչելու է։ Արդեն կարելի է դա արձանագրել, որպեսզի վարորդին անհաղթահարելի ուժ է ըստ էության տեղի ունեցել, այսինքն եթե վարորդը չի կարողացել արգելակի մերկասառույցի պատճառով թույլ է տվել համապատասխան վթարը, բնականաբար դա իր կամքից անկախ է տեղի ունեցել։ Ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ Արման Չիլինգարյանի խոսքերով բավականին դժվար է որոշել, արդյոք ավտովթարը տեղի ունեցել ձյան կամ մերկասառույցի պատճառով։ Փոխհատուցման համար նախ անհրաժեշտ է, որ այդ համապատասխան բովանդակությամբ դատական ակտի առկայությունը, այսինքն պետք է դեռ հիմնավորել, այսինքն նահանձնել ընթացակարգեր եւ հիմնավորել, որ այդ պատահարը հենց տեղի ունեցել մերկասառույցի պատճառով, որովհետեւ այստեղ կա խնդիր, որ կախված ճանապարհային իրավիճակից վարորդը պարտավոր է ընտրել այնպիսի արագություն, որը հնարավորություն կտա խուսափել պատահարից, այսինքն միայն մերկասառույցը որպես այդպեսին չի կարող պատճառ լինել։ Այստեղ կա վարորդի մեղքը։ Եթե այս հարցում բանավեճերը տարբեր են, ապա կարմիր գծանշանների պարագայում պնդումը մեկն է. դրանք պետք է տեսանելի լինեն։ Ձյան տեղումների ժամանակ այս խնդիրը արդիական է դառնում։ Փաստաբան Լուսինե Վիրաբյանի խոսքերով նման իրավիճակներում հնարավոր է փոխհատուցում ստանալ տուգանվելու դեպքում, սակայն ոչ մուծված գումարի համար։ Եթե հարցը վերաբերվում է տուգանքներին, տուգանքներով հնարավոր է փոխհատուցում, բայց այս դեպքում ես չեմ կարծում, որ փոխհատուցում լինի, ինչի համար։ Դու վճարել ես, այնպես չի, որ որևէ ոչ իրավաճ չափ գործողություն է թույլ տվել վարչական մարմինը, այսինքն դու քո կամքով վճարել ես համապատասխան տեղում կանգնելու համար։ Որպեսզի նմանաբնույթ խնդիրներ չառաջանան, այսինքն մայրաքաղաքի փողոցները չլինեն անմխիթար վիճակում, իսկ կարմիր գծանշանները անտեսանելի, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամ փաստաբան Մարատ Ատոմյանն առաջարկում է գնումների համակարգում փոփոխություններ իրականացնել։ Ես համարում եմ, որ այս համակարգը գործող համակարգ ինք արմատական վերափոխման կարիք ունի, որ ինքը լինի արվելի արդյունավետ, և ես բնականաբար ուղում եմ, որ և հին նոր տարին նշվի, որ Երևանի Երևան տոնակատար արդյունքները նշվեն, բայց պետք է ոչ թե այսպես հա տոնական տրամադրություն ստեղծելը ավելի շատ կարևորվի, կամ այսպեսի համերգներ, միջոցառումներ տոնական կազմակերպելով, այլ իսկապես այնպես արվի, այնպես կազմակերպել կառավարումը Երևան քաղաքի տնտեսության, որ այդ տոնը լինի ամեն օր, հա, դա լինի, ասենք, վերանորոգված շքամուտ, անվտանգ վերելակ, մաքուր ճանապարհներ։ Բացի այդ, փաստաբանը խորհուրդ է տալիս օգտվել միջազգային ցից ստեղծել կայքեր, որոնց միջոցով վարորդները կարող են բարձրաձայնել խնդիրների մասին, իսկ պատկան մարմինները պարտավոր կլինեն դրանք վերացնել։ Վերջերս, ասենք, Մոսկվա քաղաքում ստեղծվել է մի շատ հետաքրքիր վեբկայք, որտեղ ցանկացած քաղաքացի իր նկատած խնդիրը կարող է լուսանկարել կամ տեսանյութ պատրաստել և տեղադրել այդ կայքի վրա։ Եվ դա գտնվում անմիջապես Մոսկվայի քաղաքապետի վերահսկողության տակ, և բոլոր պաշտոնյաները համապատասխան մունիցիպալ իրենք պարտավոր են 3 օրվա ընթացքում, եթե ճիշտ եմ հիշում, միջոցներ ձեռնարկել և կատարված աշխատանքի մասին տեսահաշվետվությունը, հա, կամ ֆոտոհաշվետվությունը տեղադրել կայքի վրա։ Հունվարի 12-ին հայտնի դարձավ, որ մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։
Հասարակության համար մինչ այժմ էլ անհասկանալի են նմանանակ ընկալ քայլի պատճառները։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից հրաժարվում են մեկնաբանություններ տալ։ Աստղիկ Կարապետյանը զրուցել է ոլորտի մասնագետների հետ օմբուդսմենի վերջին տարիների աշխատանքի վերաբերյալ։ Մանրամասն ռեպորտաժում։ Ցավում են, որ Հայաստանի օմբուդսմենը հրաժարական տվեց Թվիտերյան իրեջում գրել էր Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Նիլս Մուժինի էքսը։ Հենց հրաժարականի դիմումն էլ առիթ դարձավ վերջին օրերին վերլուծելու Կարեն Անդրեասյանի կատարած աշխատանքները, հաջողություններն ու բացթողումները։ Իսկ հարցը թե որն է նման քայլի պատճառը, շարունակում է անպատասխան մնալ։ Ես կարծում եմ, շուտ թե ուշ մենք պատճառները կիմանանք։ Հույս ունեմ։ Ես չեմ կարող մեկնաբանել, ինչ ինքը չմեկնաբանեց։ Իրավապաշտպան Ավետիկ Իշխանյանը մեզ այդ զրույցում նշում է, որ Հայաստանում չկային մշակույթը, որ հրաժարականի դիմում ներկայացնելուց առաջ հասարակության ներկայացվեն նաև դրա պատճառները։ Օրինակ վերջին հրաժարականը Հովհաննես Մանուկյանի հրաժարականն էր, այդպես էլ հանրությանը անհայտ մնաց, թե ինչ պատճառով հրաժարական տվեց։ Ցավոք սրտի այդ մշակույթը մեզ մոտ չկա, որ իրենք բացատրեն քաղաքական դրդապատճառները։ Եվ այդ համատեքստում է նաև Կարեն Անդրեասյանի հրաժարականը։ Միայն մենք կարող ենք ենթադրություններ անել, որոնք կարող են լինել սխալ լինել։ Իհարկե ցանկալի կլիներ, որ հրապարակային դա լիներ և ինքը ներկայացներ իր հրաժարականի պատճառների մասին և նոր հրաժարական տար։ Կարեն Անդրեասյանը մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում նշանակվել է 2011 թվականի մարտի 3-ին։ Վերլուծելով այս տարիների ընթացքում նրա աշխատանքը, փաստաբան Հայկալումյանը գերազանց գնահատական է տալիս։ Հազվադեպ է լինում, որ ասենք իրավապաշտպանը ինչ-որ պաշտոնյայի աշխատանք գնահատի գերազանց, ես ինքս իրավապաշտպան եմ և շատ հազվադեպ եմ ես գնահատականը տալիս, շատ հազվադեպ եմ հիմքեր ունենում այսպիսի գնահատական տալ։ Փաստաբանի խոսքով այդ հիմքերը նրա կողմից ներկայացված զեկույցներն են եւ արդյունավետ աշխատանքը։ Նա օրինակներ է բերում, երբ օմբուդսմենին դիմել է իր վստահորդների իրավունքների պաշտպանության հարցով եւ օպերատիվ կերպով խնդիր է լուծվել։ Չին անգամ դեկտեմբերի վերջերին եմ դիմել, երբ որ իմ պաշտպանյալի առողջական վիճակը կտրուկ վատացավ, ուրեմն ես դիմումը գցեցի այնտեղ արկղի մեջ ընդմիջման ժամին, ուղիղ ժամը 2-ին ինձ սկսեցին զանգել ու պարբերաբար կես ժամը 1 ասել, թե ինչ են անում, որպեսզի իմ պաշտպանյալին օգնեն։ Ինքը շատ լավ էր աշխատում, ես ափսոսում եմ, որ ինքը հրաժարական տվեց։ Ավետիկ Իշխանյանը օմբուդսմենի աշխատանքը գնահատելու այլ չափանիշ ունի, եթե չկան կոպիտ սխալներ, պետք չէ քննադատել։ Բոլոր 3 օմբուդսմենների նա երբեք չի քննադատել։ Ինչ վերաբերում է աշխատանքի արդյունավետությանը, նշում է. Հայաստանի պես երկրում, որտեղ մեղմ ասած մարդու իրավունքները չեն պաշտպանվում և չկա իշխանության տարանջատում, արդյունավետությունը գնահատել է բավականին բարդ գործ է, որովհետև մենք կարող ենք արդյունավետությունը գնահատել այն դեպքում, երբ որ նրա բարձրացրած հարցերը լուծվում են։ Իրավապաշտպանի խոսքով նրա զեկույցներում բարձրացած հիմնախնդիրները թեև լուծումներ չեն ստացել, սակայն այդ զեկույցները օբյեկտիվորեն ներկայացրել են իրավիճակը։ Իսկ 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, դատարանների մասին գրած նրա զեկույցը, ես համարում եմ դա երևի լավագույն զեկույցը Հայաստանի դատական համակարգի վերաբերյալ։ Նշենք նաև, որ համաձայն մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքի պաշտպանի լիազորությունները դադարում են, եթե նա ազգային ժողովին հրաժարական ներկայացնելուց ոչ ուշ քան 10 օր հետո կրկնում է իր հրաժարականը։ Հրաժարականի երկրորդ դիմումը դեռևս ներկայացված չէ։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։